Տեր Հիսուսի անունով ողջունում ենք բոլորիդ սիրելի հայրենակիցներ, փառք Աստծո այսօրվա համարել, որ թույլ տվեցիր, հնարավորությունը ստեղծեցիր, որպեսի ողջունենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ծննդյան կապակցությամբ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզի մեզի մեծ ավետիս։ Թող օրհնյալ լինի այն մանուկը եղբայրներ քույրեր, որ ի հավիտենից, հավիտենական Աստված լինելով մարմնով հայտնվեց։ Այն հավիտենական Տեր Եհովան, որ երկինք ու երկիր ստեղծեց, այդ հզոր Աստվածը սրանից 2000 տարիներ առաջ իբրև մանուկ աշխարհ եկավ ծնունդով։ Մեր փրկության համար, մեր նման անարժանների համար։ Եվ Հովանես Մկրտիչը ուղղակի վկայեց, ահա Աստծո գառը մատնանշելով Տեր Հիսուս Քրիստոսը, որ աշխարհի մեղքը կվերցնի։ Աստված իբրև զոհ մեր փրկության համար Հիսուս մանուկը աշխարհ մտցրեց մեզ համար։ Այդ տուգանքը, այդ վճարումը ուղղակի Հիսուս իր արյունով կատարեց մեզի կյանք տալու համար։ Աշխարհի սկզբից առաջ մորթված գառնուկը, այն գառնուկը, որ Աստված մորթեց Ադամի եւ Եվայի համար եւ կաշվե հանդերձներ հագցրեց, այդ գառնուկը խորհրդանշում էր Տեր Հիսուս Քրիստոս, որ պիտի գար սրանից 2000 տարիներ առաջ։ Այն հավիտենական զոհը, որ Աստված պատրաստել էր հավիտենական դարերից առաջ, երբ ոչինչ գոյություն ուներ, բայց Աստծո մտքի մեջ գոյություն ուներ մի հավիտենական ծրագիր եւ այդ Հիսուսի գալը կազմում էր այդ ծրագրի մեկ մասը։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, եղբայրներ եւ քույրեր, իր կերպով եզակի եւ սքանչելի ծնունդ ամբողջ տիեզերքի մեջ եւ ամբողջ մարդկության պատմության մեջ, սքանչելի ծնունդ, ահա կույսը պիտի հղանա ու որդի պիտի ծնանի եւ անոր անունը Էմանուել պիտի կոչվի, որը թարգմանաբար նշանակում է Աստված մեզ հետ եւ Աստված մեր մեջ, Աստված ուղակի մարմնով հայտնվեց եւ բնակվեց։ Ինչպես գրված է Հովանի առաջի գլուխ 14 համարում, բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ։ Եվ անոր փառքը տեսանք հորմեն միածին փառքի պես շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Հովանես վկայեց անոր համար եւ աղաղակեց ըսելով. ասիկա է, որուն համար կսեի անորիմ ետևես կուքա ինձ մե առաջ եղավ, վասնզի ինձ մե առաջ էր Տեր Հիսուս Քրիստոս ի հավիտենից Աստված է։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հորը ծոցն է, անիկա մեզ պատմեց։ Պատմեց, երբ աշխարհ եկավ, հարցրեցին, հայրը մեզ ցույց տուր, ասեց, ես եմ հայրը, ես ու հայրը մեկ ենք, ինձ տեսակ, հայրը տեսակ, փառք իր մեծ անվանը, իր խոնարհության համար, որ աշխարհ եկավ մարմնով մեր նման մեղավորների համար։ Ահա սքանչելի բարի լուրը։ Ով էր բանը։ Ինչ ենք հասկանում Աստծո բանը ասելով, հունարեն բառարանում գրված է լողոս։ Սա խոսք որպես, բայց լողոսը խոսքից այն կողմ ավելի առավելագույնս է։ Այս բառի իմաստն է Աստծո իմացականությունը, բանականությունը, Աստծո ներքին էությունը, որ ամբողջությամբ բնակվում էր Տեր Հիսուսի մեջ։ Այսինքն մի խոսքով Հիսուսի մեջ էր բնակվում, ինչպես գրված է, Աստծո բոլոր լեցունությունը։ Հիսուսի մեջ էր պահված Աստծո իմաստությունը, նրա ամեն լեցունությունը, հանճարը, գիտությունը, հանճարը, ամեն բան Քրիստոսի մեջ էր պահված, այդ գանձերը։ Տեր Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ ծնունդով։ Տեր Հիսուս Քրիստոս եկավ որպես կատարյալ մարդ առանց մեղքի, բայց մեր նմանությունով։ Եվ անթերի Աստված, քանի որ ինքը երկու բնություն ուներ,
թե մարդկային եւ թե աստվածային։ Մեզ համար իբրև կատարյալ մարդ հայտնվեց առանց մեղքի, որպեսի մեզ կարողանա փրկի այդ մեղքից, քանի որ շատ կարևոր էր եւ պայման էր, որ արդար մեկը զոհվեր մեղավորի համար։ Հովանի առաջի գլխում կարդում ենք. սկիզբեն էր բանը, Աստծո բանականությունը, իմացականությունը, ամբողջ էությունը։ Ու բանը Աստծո քով էր, երբ ի հավիտենից Աստծո քով էր, եւ բան Աստված էր։ Անիկա սկիզբեն Աստծո քով էր, ամեն բան անով եղավ Քրիստոս Հիսուսով։ Առանց անոր բան մը չեղավ ինչ որ եղավ։ Կյանքը անով էր, քանի որ Տեր Հիսուս ասեց ես եմ կյանքը, ճշմարտությունը եւ հավիտենական կյանքը։ Կյանքը մարդոց լույսն էր, որ իբրև լույս հայտնվեց այս խավար աշխարհի մեջ։ Եվ լույսը խավարի մեջ կլուսավորեր ու զանիկա խավարը չընդունեց։ Հիսուս իրեններին եկավ, բայց իրենները չընդունեցին։ Բայց որոնք որ զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվեց Աստծո որդիներ կոչվելու։ Ուրեմն բանը մարմին եղավ եւ մեր մեջ բնակեցավ։ Եղբայրներ, քույրեր, ամենակարող Աստված Տեր Հիսուս Քրիստոսի ծննդյան եւ մարմնով աշխարհ գալու լուրը իբրև մարգարեություն առաջվանից արդեն գրել տվեց։ Հայտնեց Տեր Հիսուսի ծնունդից ուղղակի 700-ից 750 տարիներ առաջ, որը մենք գտնում ենք Եսայի մարգարեության մեջ 7-րդ գլխում։ Ես ուզում եմ կարդալ ձեզի այդ սքանչելի տողերը 14 համարը։ Ահա կույսը պիտի հղանա, որդի պիտի ծնանի, եւ անոր անունը Էմմանուել պիտի կոչվի, ինչպես ասեցինք, Աստված մեր մեջ, Աստված մեր հետ։ Եվ ես ուզում եմ կարդալ 61-րդ գլուխը Եսայի։ Տեսնենք ինչ է գրված այնտեղ։ 1-ից 2 համարները։ Տեր Հիսուս երբ մտավ ժողովարան ուղղակի կարդաց այս տողերը. Տեր Եհովայի հոգին իմ վրաս է։ Աստծո հոգին Տեր Հիսուս Քրիստոսի վրա է։ Վասնզի Տերը զիսոցեց ու զիս ղրկեց աղքատներուն ավետիս տալու։ Ինչ ավետիս էր դա։ Փրկության ավետիսը, որ Քրիստոս պետք է զոհվեր մեր բոլորիս մեղքերի համար։ Կոտրած սիրտ ունեցողները բժշկելու, գերիներին ազատություն եւ բանտարկյալներին բանտեն բացվելը հայտարարելու։ Ինչ բանտի մասին ենք խոսում ենք, եղբայրներ, քույրեր։ Այս բանտը ուղղակի վերաբերում է երկիր մոլորակին, որը ամբողջությամբ տիրում է սատանան։ Բանտապետը ինքն է, եւ մենք բոլորս նրա իշխանության տակ ենք։ Բայց ովքեր որ Հիսուսը ընդունեցին, Աստված սատանայի իշխանությունից վերցրեց եւ փոխադրեց իր որդու Հիսուս Քրիստոսի թագավորությունը, փառք լինի իր մեծ անվանը։ Ուրեմն ինչն էր գաղտնիքը, որ ամենակարող Աստված մարմնով ուղղակի հայտնվեց երկրի վրա։ Այս հարցին պատասխան տալու համար մենք պետք է գնանք Ծննդոց գիրքը ուղղակիորեն, Ծննդոց առաջի գլուխ եւ 27 համարից կարդանք։ 28 համարները։ Աստված ըսավ 26-ից եմ կարդում ես. Մեր պատկերին ու նմանությանը պես մարդ մընենք։ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը։ Աստծո պատկերովը ստեղծեց զանիկա, արու եւ էգ ստեղծեց զանիկա։ Արու եւ էգ։ Աստված օրտնեց զանոնք եւ Աստված անոնց ասավ. աճեցեք ու շատցեք ու երկիրը լեցուցեք։ Եվ անոր տիրեցեք ու ծովու ձուկերուն, երկնքի թռչուններուն, երկրի վրա սողացող բոլոր կենդանուներուն իշխեցեք։ Ուրեմն ինչպես տեսանք, Աստված մարդուն մեծ իշխանություն տվեց երկրի վրա։ Եվ որտեղ պիտի ի զորու պիտի լիներ սկզբից այդ իշխանությունը, որ նրանք պետք է
իշխեին ուղղակիորեն։ Ծննդոց 2-րդ գլուխ 8-ից 9 համարներում կարդում ենք. Տեր Աստված գետնի հողին շինեց մարդը, ու անոր ռնգուկներում կենթանության շունչ փչեց, ու մարդը կենթանի հոգի դառավ։ Ուղղակի անձ հոգի փչեց, որ մարդը հողեղեն կենթանի հոգի դարձավ։ Եվ Տեր Աստված արևելյան կողմը Եդեմի մեջ պարտեզ մտնկեց ու իր շինած մարդը հոն դրավ։ Եվ Տեր Աստված գետնեն տեսնելու հաճելի ու ուտելու աղեկ ամեն ծառ ու պարտեզին մեջտեղը կենաց ծառը ու բարին ու չարը գիտնալու ծառը բուսցուց։ Ուրեմն Աստված մարդուն իշխանություն տվեց սկզբից Եդեմական պարտեզի մեջ։ Բայց ինչն էր պատճառը, որ բոլոր ծառերի հետ միասին այնտեղ Աստված բարին ու չարը գիտնալու ծառը բուսցուց։ Եթե մենք կարդանք Ծննդոց 2-րդ գլուխ 16-17 համարները, մենք կպարզաբանենք այս ամենը։ Եվ Տեր Աստված պատվիրեց մարդուն ըսելով, տվեց ամբողջ իշխանությունը, բայց պատվիրեց ուղղակիորեն։ Պարտեզին բոլոր ծառերեն համարձակեր, այս ամենը քու իշխանության տակ են, բայց բարին ու չարի գիտության ծառեն մի ուտեր, ինչն էր պատճառը, քանզի այն օրը, որ անկե ուտես, անշուշտ պիտի մեռնես։ Սա հրաման ու պատվեր եղավ Աստծո կողմից։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, հնազանդության դեպքում մարդու իշխանությունը պիտի տարածվեր ամբողջ աշխարհի մեջ։ Աճեցեք ու շացեք, երկիրը լեցուցեք։ Ուրեմն պայմանը ուղղակի պայմանավորված էր հնազանդության հետ։ Սա պայման էր։ Իսկ անհնազանդության դեպքում ինչ էր հետևանքը։ Հետևում էր ուղղակիորեն մահը։ Այն օրը, որ ուտես, անշուշտ պիտի մեռնես։ Երբ նրանք կերան այդ պտուղը, ուղղակիորեն նույն վայրկյանին հոգևորապես մեռան Աստծո առջև։ Հոգևորապես խզվեց մարդ եւ Աստված հարաբերությունը։ Թշնամության պատը մեջտեղ եկավ, Աստված չկարողացավ մեղքի հետ հարաբերվել, քանի որ ինքը սուրբ է եւ արդարն է։ Հետևաբար, Աստծո հրամանը ի գործ դնելու համար Ադամ 930 տարի ապրելուց հետո ուղակի մարմնով էլ մեռավ։ Հողեիր, հողին դառնաս, կատարվեց այդ հրամանը։ Բայց քանի որ մինչև մարդը մեղք կգործեր, Ադամը եւ Եվան, արդեն Արուսյակը երկնքում մեղանչել էր, արդեն մեղք էր գործել եւ վռնդվել էր Աստծո դրախտից։ Եթե մենք կարդանք Եզեկիելի մարգարեությունը, այնտեղ պարզ ու հստակ գրված է. Դուք ու ճանապարհներիդ մեջ կատարյալ էր մինչև այն ժամանակ, որ քու վրա մեղք գտնվեց։ Եվ ես իբրև պիղծ քեզ Աստծո դրախտից վար նետեցի։ Ահա Աստծո դատաստանը։ Ուստի Սատանան այս դատաստանից նախանձով դրդված նենգաբար խաբեց մարդ արարածին։ Մեղքի պատճառով խզվեց մարդ եւ Աստված հարաբերությունը։ Եվ այդ խաբելու հետևանքը այս աշխարհը, որ հանձնվել էր մարդուն իբրև իշխան, այս իշխանությունը մարդուց ուղղակի հափշտակեց Սատանան։ Եվ մինչև այսօր Եդեմական պարտեզից սկսված ինքն է համարվում այս աշխարհի իշխանը եւ այս աշխարհի Աստվածը։ Այսինքն աշխարհ ասելով մենք ի նկատի ունենք այս կենցաղավարության, այս դարաշրջանի Աստվածը, որ Եդեմական պարտեզից մինչև այսօր ինքն է գծել այս ճանապարհը եւ ուղին մարդիկ ուղղակիորեն քայլում են այդ լայն ճանապարհով եւ գնում են ուղղակի դժոխք։ Ուստի այդ անելու համար Տեր Աստված կարդաց Սատանայի դատապարտությունը կամ դատավճիռը։ Ես ուզում եմ կարդալ ձեզի 3-րդ գլուխ Ծննդոց 14-ից 19 համարները։ Եվ Տեր Աստված օծին ըսավ. Ահա այս ընելուտ համար բոլոր անասուններեն եւ դաշտի բոլոր գազաներեն անիծյալ ըլլաս։
Օծը դա խորհրդանշում է սատանան, որովհետև սատանան օծի կերպարանքով մոտեցավ նենգաբար Եվային։ Փորիդ վրա քայլես ու կյանքիդ բոլոր օրերը հող ուտես։ Քու եւ կնոջդ մեջտեղ քու սերունդիդ ու անոր սերունդի մեջտեղ թշնամություն պիտի դնեմ։ Այդ օրվանից թշնամություն եղավ։ Կնոջ սերունդի, որը ներկայացնում է Քրիստոս, որ սրանից 2000 տարի առաջ աշխարհ եկավ, եւ սատանայի միջև։ Անք ու գլուխդ պիտի ջախջախե։ Ինչ ենք հասկանում ջախջախել ասելով։ Տեր Հիսուս Քրիստոս խաչի վրա ուղղակի ջախջախեց սատանայի գլուխը։ Մեռավ, երրորդ օրը փառքով հարություն առավ, քանի որ սատանան ասում էր՝ պիտի մեռնեք մարդկանց։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս եկավ մասնավոր այդ մահը ճաշակելու, եւ երրորդ օրը փառքով հարություն առնելու եւ հռչակելու ով է, ուր է ով մահ քու ղայթոցդ, ուր է ով գերեզման քու հաղթությունդ։ Եվ ինքը իր գլուխը ջախջախելով սատանայի հաղթություն տարավ մահվան ու գերեզմանի վրա։ Եվ մեզ էլ ասեց, եթե մեռնեք, թեև մեռնեք, պիտի ապրեք։ Փառք իր մեծ անվանը։ Մենք հավատում ենք ուղղակի այս ճշմարտությանը։ Եվ Ադամին ինչ ասվեց. երեսիդ քրտինքով ուտեսկու հացդ, մինչև գետինը դառնալդ, ուրկե առնվեցիր, քանզի հող էիր, դուն հողին պիտի դառնաս։ Ահա դատաստանը, թե սատանայի եւ թե մարդու։ Եղբայրներ, քույրեր, Աստծո դատաստանը սատանայի նկատմամբ ի գործ դնելու եւ այն ադամական անհնազանդության մեղքը աշխարհից վերցնելու համար ինչ եղավ։ Կնոջ սերունդից եկող Հիսուս Քրիստոսը աշխարհ եկավ իբրև մանուկ ծնունդով։ Սրանից 2000 տարիներ առաջ։ Աշխարհի փրկիչը եկավ աշխարհ։ Մեր միակ փրկիչը եկավ աշխարհ։ Եվ գրված է Հռոմեացիս 5-րդ գլխում։ Ինչ են կարդում այնտեղ։ 12 համարից։ Վասնզի ինչպես մարդը մեղքը աշխարհ մտավ, այսինքն Ադամի միջոցով իր անհնազանդության պատճառով մեղքը աշխարհ մտավ։ Հետևանք ինչ եղավ։ Այն մեղքեն մահը, քանզի գրված է մեղքի վարձքը մահ է։ Այնպես բոլոր մարդոց տարածվեցավ մահը, քանզի ամենքն ալ մեղանչեցին։ Մենք իբրև Ադամի որդիներ բոլորս մեղավոր ենք, ոչ թե մեղքեր ենք գործում դրա համար, քավլիցի։ Ադամական բնությունը մեր մեջ ունենք Ադամից սերված, որը այդ վիրուսը ժառանգաբար մենք ժառանգեցինք Ադամից եւ բոլորս ծնվում ենք մեղավոր։ Հետևաբար Աստված Հիսուսը ղրկեց, որպեսզի այդ մեղքի հարցը լուծի։ Ուրեմն ինչպես տեսանք, մենք իբրև Ադամի որդիներ մեղքի պատճառով բոլորս անխտիր մեռնում ենք։ Բոլորս։ Ուստի Աստված Մովսեսի ձեռքով օրենքը տվեց, քանզի ինքը ողորմած Աստված է, եւ չի ուզում մեկը կորսվի, հապա բոլորը ապրեն։ Մարդուն տվեց օրենքը, որպեսզի մարդը օրենքը պահելով արդարանա Աստծո առջև եւ փրկվի։ Քանզի Տերը շատ ողորմած եւ սիրո Աստված է։ Բայց քանի որ որևէ մեկը չի կարող օրենքով արդարանալ, պատճառն այն է, որ օրենքը հոգևոր է, իսկ մենք մարմնավոր, շնչավոր, անկարելի է, որ աշխարհի վրա որևէ մեկը օրենքը կարողանա պահել։ Միակ մեկը, որ աշխարհի վրա օրենքը պահեց, արդարությամբ, սրբությունով քայլեց, դա միակ Հիսուս Քրիստոս ինքն էր, քանի որ ինքը կատարյալ մարդ էր։ Հետևաբար Աստված երկրի վրա որևէ մեկը արդար չտեսնելով, քանի որ գրված է, արդար չկա եւ ոչ մեկը, բոլորը մեղ գործեցին եւ Աստծո փառքից պակսած են։ Ինչ պիտի աներ Աստված։
Հետևաբար Աստված, քանի որ մարդու փրկության համար արդար մեկը չտեսավ երկրի վրա, եւ մարդու համար պետք էր որ մեկ անպայման մեռներ, իր իսկ բազուկին դիմեց Տեր Աստված։ Ինչ ենք հասկանում իր իսկ բազուկին դիմել։ Ես ուզում եմ կարդալ Սաղմոս 98-ը։ Մեկից 3 համարները։ Նոր երգ երգեցեք Տիրոջը, վասնզի հրաշքներ արավ։ Ով էր հրաշագործը, եթե ոչ Տեր Հիսուս Քրիստոս, որ երկրի վրա բժշկություններից բացի մինչև անգամ մեռելները հարուցանեց։ Իր աջ ձեռքը ու սուրբ բազուկը իրեն փրկություն տվեցին։ Եղբայրներ, քույրեր, այստեղ փրկություն բառի փոխարեն բնագրում գրված է հաղթություն, ներքևը նույն ձևի գրված է։ Իր աջ ձեռքը ու սուրբ բազուկը իրեն, Աստծո, հաղթություն տվեցին։ Տերը ցուցուց իր հաղթությունը ազգերուն առջև հայտնի իրեց իր արդարությունը։ Հիշեց իր ողորմությունը ու իր հավատարմությունը Իսրայելի տան համար, քանզի որ Տեր Հիսուս ինքը սկզբից իրեններին եկավ եւ իրենները իրեն չընդունեցին, հետեւաբար երկրի բոլոր ծայրեր, այսինքն Տեր Հիսուս եկավ ամենքի համար, թե հեթանոսների, թե հրեաների համար։ Մեր այսուն հաղթությունը տեսան։ Ինչ էր հաղթությունը, թե որ խաչի վրա ջախջախվեց սատանայի գլուխը։ Ուրեմն ինչպես տեսանք, Աստված ինքը հանձն առավ փրկությունը իր ստեղծած մարդու համար, որը ստեղծվեց իր նմանությամբ եւ իր պատկերով։ Աստված մարմնով հայտնվեցավ։ Այսինքն Սուրբ երրորդության երկրորդ անձը որ է Քրիստոս։ Քրիստոս աստուծմե մեզ ինչ եղավ, իմաստություն եղավ, արդարություն եղավ, սրբություն եղավ եւ փրկություն եղավ։ Կարդանք Գաղատացիս թուղթը, որտեղ շատ հստակ գրված է 4-րդ գլուխ եւ 4 համարից։ Բայց երբ ժամանակը լեցվեցավ, այսինքն երբ ժամանակը հասավ, որ Տեր Հիսուս պիտի գար, այդ փրկագործությունը իրականացնելու համար երկրի վրա գործնականորեն ինչ եղավ։ Աստված իր որդին ղերկեց, որ կնոջմե եղավ։ Այս կնոջմե եղավը մենք գնում ենք ուղղակի ծննդոց գիրքը, որտեղ ասվեց. կնոջ սերունդից եկողը քու գլուխը պիտի ջախջախի, սատանային ասվեց։ Եվ օրենքի տակ մտավ, քանի որ մենք օրենքը չենք կարողանում պահել։ Ինքը մեր փոխարեն օրենքի տակ մտավ, որպեսի օրենքի տակ եղողները փրկե եւ որպեսի մենք բոլորս որդեգրությունը ընդունենք, այսինքն դառնանք Աստծո որդիներ։ Եվ Կողոսացիս երկրորդ գլխում կարդում ենք հետևյալը. Գոհանալով հոր Աստծոմե, որ մեզ լույսի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից ըլլալու արժանացրեց, ինչպես Հիսուսի զոհաբերությամբ, պայմանով որ նրան հավատանք, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից, սատանայի իշխանությունից, ու իր սիրելի որդին թագավորությունը փոխադրեց։ Եղբայրս քույրս, եթե այսօր դու գտնվում ես սատանայի իշխանության տակ, օրը այսօր է, ընդունիր Տեր Հիսուս Քրիստոս եւ Աստված քեզ պիտի փոխադրի Քրիստոսի թագավորությունը, որտեղ հավիտենական կյանք կա, որով մենք փրկություն ունենք իր արյունով, ում Աստծո արյունով, այսինքն մեղքի թողություն, որ աներևույթ Աստծո պատկերն է Քրիստոս։ Աստված մեկը չի կարող տեսնել, միայն որդին, որ հորը ծոցն է անիկա պատմեց իր արյունով։ Ուրեմն եղբայրս քույրս, եթե մենք չունենք Տեր Հիսուս Քրիստոս այսօր մեզ անձնական Տեր ու Փրկիչ, հետևաբար մենք պետք է որ ապաշխարենք։ Ինչպես եղավ Տեր Հիսուսի ծնունդը,
Ղուկաս 1-ի առաջի գլուխ 26-ից 30 համարներում կարդում ենք. Վեցորորդ ամսուն մեջ Գաբրիել հրեշտակը Աստծո ղրգվեցավ Գալիլեայի մեջ քաղաքը, որուն անունը Նազարեթ էր։ Կույսիմը մարդումը նշանված, Մարիամ նշանված էր Հովսեփի հետ, որուն անունը Հովսեփ էր, Դավթի տունեն, այսինքն Դավթի ցեղեն։ Այն կույսի անունը Մարիամ էր։ Հրեշտակը անոր երևնալով ասավ. Ողջույն քեզ, ով շնորհակալ կույս, շնորհընկալ։ Ինչ ենք հասկանում այս ասելով։ Այսինքն մենք անարժան մեկն ենք, ոչ մի բանի արժանիք չունենք, բայց Աստված շնորհեց, նվիրեց, շնորհընկալ կույս։ Տերը քեզի հետ է, դու կիներու մեջ օրտնյալ ես։ Մարիամ զանիկա տեսնելով անոր խոսքի վրա շփոթեցավ ու ինքն իրեն կմտածեր, թե ինչպես բան պիտի ըլլա այս ողջույնը, քանի որ նրանք բոլորը սպասում էին Հրեաստանում կույսերը, որ այո, կույսը պիտի հղանա, որտեղ նրանք գիտեին մարգարեություններից։ Հրեշտականոր ասավ. մի վախնար Մարիամ, վասնզի Աստծո մեջ շնորհք կտար։ Աստված ուղակի ընտրեց Մարիամ կույսը։ Ահա պիտի հղանաս ու որդի պիտի ծնանիս ու անոր անունը Հիսուս պիտի դնես։ Անիկա մեծ պիտի լա ու բարձրյալի որդի պիտի կոչվի։ Տեր Աստված անոր պիտի տա իր հորը Դավթին աթոռը ու Հակոբին տանը վրա Հավիտյան պիտի թագավորե։ Եվ ինչպես գիտենք, եղբայրներ քույրեր, ինչպես որ ասվեց, այնպես էլ եղավ, վասնզի գրված է ասոքով բնավ անհնարին բան չկա։ Մարիամ ասավ. ահա ես Տիրոջը աղախինն եմ, քու ասացիդ պես թող ըլլա ինձի։ Եվ հրեշտակը քովեն գնաց։ Թող քո ասացի պես լինի։ Այն ժամանակներում եղբայրներ քույրեր, ապորենի զավակ ունենալը դատապարտված էր քարկոծման, այսինքն մահվան, բայց այդ խոնար կույսը ուղակի հնազանդվեց Տիրոջը, քու ասացի պես թող լինի։ Եվ եթե կարդանք Մատթեոս ավետարանը, այնտեղ ինչ պիտի տեսնենք եղբայրներ քույրեր, մեկը մյուսին լրացնելու հարցեր։ Առաջի գլուխ 18-ից Հիսուսի ծնունդը այս կերպով եղավ։ Անոր մայրը Մարիամ, Հովսեփին նշանված, դեռ իրարու քով չեկած, Սուրբ Հոգին հղացած գտնվեցավ։ Եղբայրներ քույրեր, Տեր Հիսուսի հայրը, որպես հայր կոչվեց Աստված, Էլոհիմ, նա Սուրբ Հոգիով հղացավ, քանի որ եթե Հովսեփ լիներ Հիսուսի հայրը, Հիսուսն էլ պիտի լիներ մեղավոր ծնված եւ ինքը չպետք է կարողանար մեր փրկությունը իրականացնել։ Տեր Հիսուսի հայրը ամենակարող Տեր Աստված Սուրբ Հոգիով հղացավ։ Եղբայրներ քույրեր, այս ամենը կատարվեց ուղակի մեզ բոլորիս համար։ Տեր Հիսուս եկավ մեզ համար, որ մեզի փրկի այս աշխարհի իշխանությունից, սատանայի իշխանությունից։ Երկրորդ մի բանը, որ ջախջախեց սատանայի գլուխը խաչի վրա եւ հրճակեց իր հաղթությունը մահվան եւ գերեզմանի վրա։ Եվ այդ հրճակը, այդ օրենքը ուղղակի տարածվում է այն մարդկանց վրա, ովքեր հավատում են դրան։ Երրորդ մի բանը, Տեր Հիսուս աշխարհ եկավ մի նպատակով։ Այս ամենը կատարելուց հետո Տեր Հիսուսի առաջի գալուստը ուղղակի մատնանշում է Տեր Հիսուսի երկրորդ գալուստը, որովհետև երբ ինքը եկավ, ազատեց այն ժողովուրդը, ովքեր իրան պիտի հավատան, երկրորդ գալուստով այդ ժողովրդին պիտի առնի։ Երբ փողը հնչվի, Տեր Հիսուս երկնքից պիտի իջնի եւ մեկ ակնթարթի պես եկեղեցին պիտի հափշտակվի օդ Հավիտյանս հավիտենից Տիրոջը լինելու համար։ Ահա հիանալի եւ սքանչելի ծննդյան լուրը Աստված արդեն հայտնել էր։ Այս ամենը հայտնել էր Եսայի 9-րդ գլուխ 6 համարում։ 9-րդ գլուխ 6 համար։ Վասնզի մեզի մանուկ մծնավ, որդի մը տրվեցավ։ Սա եղավ 700-ից 750 տարիներ առաջ Տեր Հիսուսի ծնունդից առաջ։ Եվ իշխանությունը անոր ուսի վրա պիտի ըլլա,
ինքը համարվեց իբրև խաղաղության իշխան։ Անոր անունը պիտի կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր եւ խաղաղության իշխան։ Վասնզի մեզի մանուկ մտրվեցավ, որդի մտրվեցավ, անոր անունը պիտի կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր եւ խաղաղության իշխան։ Եղբայրներ, քույրեր, Աստված մարմնով հայտնվեցավ։ Եթե մենք ուշադրություն դարձնենք կարդացված համարին, ապա այնտեղ նշվեց 5 շատ կարևոր, չափազանց կարևոր տիտղոսներ։ Որոնք են դրանք։ Ինչպես կարդացինք, սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր եւ խաղաղության իշխան։ Միայն Աստծո կվայելի այս բոլոր տիտղոսները, Աստծո կպատկանի ուղղակի այս բոլոր տիտղոսները։ Բայց ժամանակի սուղության պատճառով, եթե մենք քննենք Տեր Հիսուսին տրված տիտղոսներից գոնե մեկը, ապա պիտի տեսնենք, որ անգամ այդ մեկ տիտղոսը լիովին ամբողջությամբ բավարար է, որ մենք համոզվենք, որ դրանք բոլորն էլ գրված են ուղղակի ամենակարող միակ Տեր Եհովա Աստծո համար։ Փաստենք Աստծո խոսքի միջոցով։ Օրինակի համար սքանչելի։ Սա մի տիտղոս էր միայն Աստծո կվայելի սքանչելի։ Անգլերենում գրված է wonderful։ Իսկ եբրայերեն բառը բնագրում փեհլե։ Այս բառի նշանակությունն է հրաշալի, չնաշխարիկ, զարմանալի, աստվածային, հրաշագործ, անպատմելի, կատարյալ, ընտիր, հոյակապ եւ այս շարքը շարունակվում է անվերջ։ Ահա տիտղոս, որը տրվեց Տեր Հիսուս Քրիստոսին։ Սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր եւ խաղաղության իշխան։ Հիմա տեսնենք ով էր Քրիստոս, մինչև իր մարմնով հայտնվել է երկրի վրա, որ ուղղակիորեն իրա վրա էր այդ աստվածային տիտղոսը, սքանչելին։ Կարդանք դատավորած գիրքը 13-րդ գլուխ։ Ինչ է գրված այնտեղ։ Դանի ցեղեն Մանուե անունով սամարացի մարդ մկար, որուն կինը ամուլ էր եւ զավակ չէր ծնաներ։ Տիրոջ հրեշտակը այս կնոջը երևցավ եւ անոր ասավ. Դու հիմա ամուլ ես ու չես ծնանիր, բայց պիտի հղանաս ու որդի պիտի ծնանես։ Ինչ է հիշեցնում այս պատգամը մեզ։ Եթե մենք գնանք ծննդոց գիրքը, հապա Աբրահամին տրված ողջույնը նույնն է։ Պատգամ տվողը նույնն է։ Տիրոջը հրեշտակը երևցավ կնոջը։ Ծննդոց 18-րդ գլուխ, կարդանք միասին։ Տերը երևցավ Աբրահամին։ Քանի որ մեկ Աստված չի կարող տեսնել եւ ողջ մնա, հետեւաբար ամեն անգամ, երբ Աստված հայտնվում էր մարդկանց, հայտնվում էր իբրև Տիրոջ հրեշտակը մարմնացյալ։ Տերը երևցավ Աբրահամին։ Եվ ինչ ասեց։ Տերը ասավ. գալ տարի անշուշտ պիտի գամ, դառնամ ու ահա կինդ Սառա որդի պիտի ունենա։ Եվ այդպես եղավ։ Եղբայրներ, քույրեր, ուրեմն այս պատգամ տվողը Աստված ինքն էր, Տերը, Տեր Եհովա Աստվածը։ Կարդում ենք 6-րդ համարը, կինը գնաց իր էրկանը պատմեց, ինչ որ իր հետ պատահել էր, ասելով. Աստծո մարդը ինձի եկավ ու անոր դեմքը Աստծո հրեշտակին դեմքի պես խիստ ահարկու էր։ Եվ անոր ուրկե ըլալը չհարցրեցի, ոչ էլ անիկա իր անունը ինձի հայտնեց։ Եվ ինչ պատահեց, Մանուե ելավ իր կնոջ հետևեն գնաց եւ այդ մարդուն քով մոտեցավ։ Ու անոր ասավ. կնոջս հետ խոսող մարդը դու ես, հարցրեց այդ հրեշտակին, ով պատգամը տվել էր իր կնոջը։ Եվ հրեշտակը պատասխանեց. ես եմ։ Այս ես եմը
ուղակի վերաբերվում է Աստծո, ես եմ, որ են։ Մանուետ տիրոջ հրեշտակին ասավ, անունդ ինչ է, որպեսզի երբ խոսքդ կատարվի, քեզ պատվեմ։ Տիրոջ հրեշտականը ասավ, իմ անունս ինչու կհարցնես, որովհետև անիկա սքանչելի է։ Ահա սքանչելին, որը վերաբերում է Տեր Եհովա Աստծուն, որը նույն ձևի այդ տիտղոսը տրվեց Հիսուս Քրիստոսին, որպես մարմնով հայտնված Աստված ամենակալ։ Եղբայրներ, քույրեր, ինչպես տեսանք, ըստ Աստծո ճշմարիտ խոսքի համաձայն կամ վկայության, այն հավիտենական սքանչելի Եհովա Աստվածը, որ երկինք ու երկիր ստեղծեց եւ իր ժողովուրդը Եգիպտոսի երկրից ազատեց եւ հանեց, Քրիստոս ինքն էր, մինչև իր մարմնով երկրի վրա հայտնվել է։ Եթե մենք կարդանք Ելից 20-րդ գլուխը, ապա պիտի տեսնենք, թե ով էր, որ իր ժողովուրդը հանեց Եգիպտոսի երկրից։ Ես եմ Եհովան, երկրորդ համարը, քու Աստվածդ, որ քեզի Եգիպտոսի երկրի ծառայությունն տունեն հանեցի, ինձ մեզատ ուրիշ ածվածներ չունենաս։ Դուն քեզի կուրտ չինես, ոչ երկրի վրա, ոչ երկնքի մեջ, ոչ վարը երկրի կամ երկրի տակի ջուրերուն մեջ, եղած բաներու մեկ նմանությունովը, կուրկ չշինես, ես եմ քո Տեր Աստվածը, Եհովա Աստվածը։ Հիմա եթե մենք գնանք ուղակի նոր կտակարան, պիտի տեսնենք, թե ով էր այս Եհովա Աստվածը, որ հրյա ժողովրդին Եգիպտոսի երկրից հանեց։ Առաջի Կորինթացիս 10-րդ գլուխ։ Մեզ գրում է Պողոս առաքյալը հետևյալ տողերը. չեմ ուզեր, որ չգիծողի պես ըլլակ եղբայրներ, որ մեր հայրերը, չէ որ Պողոս առաքյալ իր հայրերի պատմության վրայով է գրում հիմա, հրյա ժողովրդի։ Բոլորն էլ անպիտակ էին, այսինքն ատամպատի մեջ կքայլեին։ Ու ամենքն ալ ծովեն անցան, եւ ամենքն ալ Մովսեսով մկրտվեցան ամպի ու ծովի մեջ։ Ամենքն ալ նույն հոգևոր կերակուրը կերան, ու ամենքն ալ նույն հոգևոր խմելիքը խմեցին։ Ինչ խմելիք էր սա, վասնզի կխմեին այն հոգևոր վեմեն, այսինքն ժայռ, որտեղից Աստված իրենց ջուր տվեց խմելու, այդ վեմի մասին է խոսքը, այդ վեմից կխմեին, որ անոնց հետ կերթար այդ վեմը, կքայլեր ուղղակիորեն, այդ վեմը Քրիստոսն էր, ահա Աստծո փառքը, թե հին ուխտի մեջ, թե նոր ուխտի մեջ, որ Հիսուս Քրիստոս հայտնվեց մարմնով։ Ուրեմն ինչպես տեսանք այս բոլոր տիտղոսները, որոնք միմիայն Աստծո կվայելեն ու միմիայն Աստծո կպատկանեն, վայելում է, վերաբերվում է միմիայն մեր Աստծուն Տեր Հիսուս Քրիստոսին։ Հովանի առաքյալն է գրում մեզի Առաջի Հովանի 5-րդ գլխում 20 համարից եմ կարդում։ Գիտենք, թե Աստծո որդին եկավ ու մեզ կարողությունը տվեց, ոչ միայն եկավ եւ իր ժողովրդին կարողություն, իմաստություն տվեց, քանի որ կարդացինք, Քրիստոս մեզ համար ինչ եղավ, իմաստություն եղավ, արդարություն եղավ, սրբություն եղավ եւ փրկություն եղավ։ Կարողությունը, որպեսի ճշմարիտը ճանաչենք։ Ով էր այս ճշմարիտը։ Ես եմ ճշմարտությունը եւ հավիտենական կյանքը։ Հիսուսի խոսքերը գրված են ուղղակիորեն նոր կտակարանի մեջ։
Մենք այդ ճշմարիտի մեջ ենք, եղբայրս եւ քույրս, այն օրը, որ դու Տեր Հիսուսը կընդունես, քեզ Տեր եւ Փրկիչ անձնական եւ անձնական հարաբերություն կունենաս իրեն հետ, դու կդառնաս Քրիստոսի մարմնի մեկ մասնիկը ու կլինես Քրիստոսի մեջ։ Մենք այդ ճշմարիտի մեջ ենք, իր որդին Հիսուս Քրիստոսի մեջ։ Անիկա է, ով էր այս անիկան, Հիսուս Քրիստոսը, անիկա է ճշմարիտ Աստվածն ու հավիտենական կյանքը։ Ահա բարի լուրը, ահա մեր Տեր Աստվածը իր զոհաբերությամբ մարմնով հայտնվեց, այն Աստվածը, որ երկինք ու երկիր ստեղծեց, մարմնով հայտնվեց մեր նման բոլոր մեղավոր մարդու համար։ Ինչպես տեսանք, հավիտենական երկինք ու երկիր ստեղծող Աստված, ամենակարող Աստված մարմնով հայտնվեց։ Ֆիլիպեցիս երկրորդ գլխում գրված է հետևյալ տողերը. Ձեզ մե ամեն մեկը նույն միտքը թող ունենա, յուրաքանչյուր մարդ նույն միտքը, որ Քրիստոս Հիսուսի մեջ է։ Ինչ էր Հիսուս Քրիստոսի մեջ, Աստծո ամբողջ լեցունությունը, իմաստության հանճարի բոլոր գանձերը իր մեջ են պահված։ Երբ որ Քրիստոսը կունենաս, ինքնաբերաբար այդ բոլոր գանձերը դուք ու մեջ, այս կավե ամանի մեջ դուք ունենաս։ Ձեզ մե ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո կերպարանքը ունենալով, այսինքն ինքը Աստված էր հավիտենական, ինչ արեց, հափշտակություն չսեպեց Աստծո հավասար ըլլալ, ինչու համար, որտև ինքը արդեն Աստված էր, ինքը պետք չուներ հավասարվել Աստծո, ինքը Աստված էր, դրանից են կողմ էլ ոչինչ չկա, միայն մեկն էր, որ հափշտակություն սեպեց սատանան, ելնեմ աթոռս Աստծո աստղերից բարձր դնեմ եւ իբրև Աստված պաշտվեմ։ Եվ երկնքից ուղակի որպես պիղծ վռնդվեց այդ անօրենը։ Ուրեմն հափշտակություն չսեպեց Աստծո հավասար ըլլալը։ Հապա ինչ արեց, անձը ունայնացրեց, թողեց երկնքի փառքը ու աշխարհ եկավ, ծառայի կերպարանք առնելով, մարդոց նման ըլլալով, մեր նման լինելով եւ մարդու կերպարանքով, ինքս ինք խոնարեցուց, որովհետեւ Աստված ուզում է, որ մենք խոնարենք, քանի որ ինքն է մեզ բարձրացնողը։ Սատանային ինքը պատրաստեց իբրև Աստծո հրեշտակապետ, դրեց իր Աստծո լեռան վրա որպես կառավարիչ։ Եվ ինքը փորձեց ավելի բարձրանալ եւ ընկավ։ Բայց Աստված մեզանից պահանջում է, որ մենք խոնարենք, քանի որ ինքը մեզ պիտի բարձրացնի։ Ինչի համար, որտեղ մեր կյանքը արդեն պահված է երկնքում, բուն երկնքում Քրիստոսի մեջ։ Սատանայի նենգաբար նախանձը այդտեղից է գալիս, որ ինքը երկնքից ընկավ մինչև գետին, իսկ Աստված գետնի հողից վերցրեց մարդ շինելով բարձրացրեց մինչև Աստծո դրախտը։ Ահա պատմությունը ամբողջ։ Ինքս ինք խոնարեցուց մինչև իսկ մեռնելու հոժարեցավ, ինչի համար, իմ եւ բոլորիս համար։ Ու այն էլ խաչի մահվամբ։ Ռոմեական կայսրության ժամանակ ամենա խայտարակ եւ անպատվաբեր մահը դա խաչի մահն էր։ Հետևաբար Հիսուս դրան էլ հոժարեցավ, իմ եւ բոլորիս համար։ Այսօր համար էլ Աստված զանիկա խիստ բարձրացրեց, ինչքան։ Ու անոր անուն մտաբա, որ ամեն անունից վեր է, որն էր դրանք, Աստծո որդի, Տեր, Տերած եւ Թագավոր, Թագավորած, որպեսի Հիսուսի անունին ծնրադրեն երկնավորները, ամբողջ երկնային հոգևոր աշխարհը, երկրավորները, երկրի վրա բոլորը, բոլոր այն անհավատ մարդիկ,
ովքեր այսօր դեմ են կանգնում եւ չեն հնազանդվում Տիրոջը ավետարանին, գրված է, որպեսի անոր անունին ծնրադրեն մի օր, պետք է ուզում են, թե չէ, հավատում են, թե չէ, այդ իրանց պրոբլեմ, մի օր պիտի ծունգի կան Տիրոջ առաջ, ամեն լեզու պիտի դավանի, թե Հիսուս Քրիստոս Տեր է, հոր Աստծո փառքի համար։ Եղբայրս քույրս, եթե այսօր լսեցիր Աստծո խոսքը, սիրտդ մի խստացրա։ Ուզում ենք թե չէ ճշմարտությունից մենք չենք կարող փախնել։ Մի օր դատաստան պիտի լինի եւ այդ դատաստանը շատ մոտ է։ Արդեն 6-րդ հազար տարվա մեջ ենք, մտել ենք 7-րդ հազար տարին։ Եվ այ Աստծո մոտ 1000 տարին 1 օրվա պես է եւ 1 օրը 1000 տարվա պես։ Եթե այսօր դու Տեր Հիսուսը չես ընդունում, մի օր ուզես թե չուզես պիտի ընդունես, այն ժամանակ արդեն ուշ պիտի լինի։ Աստծո դատաստանը ուղղակի քու վրա է։ Ընդունիր Հիսուս որպես քեզ անձնական Տեր եւ Փրկիչ, իբրև փաստաբան եւ պիտի ազատվես այդ դատաստանից։ Մենք ճանաչում ենք այդ միակ Փրկչին, որ մարմնով հայտնվեց աշխարհի վրա։ Եթե ճանաչում ենք, փառք Աստծո, եթե չենք ճանաչում, ուղղակի ընդունենք երեխայի պես Հիսուս որպես մեզ Տեր եւ Փրկիչ։ Աստված լինելով Տեր Հիսուս Քրիստոս, որ Աստված օծեց այն զոհ ու պատարագը, որ աշխարհ եկավ, դու պիտի փրկվես։ Ուղղակի պիտի հավատաս, եղբայրս քույրս։ Տեր Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ։ Աշխարհի մեջ Տեր Հիսուսի համար տեղ չգտնվեցավ, քանի որ Իջևանի մեջ գրված է տեղ չկար։ Ինքը գոմի մսուրի մեջ ծնվեց, խոնարհաբար ծնվեց, բայց Աստված ինչպես բարձրացրեց իրեն։ Եվ Տեր Հիսուս մինչև այսօր ծածկված է համայն մարդկության աչքերից։ Միայն հավատքով կարող ենք մենք նրան տեսնել, հավատքով կարող ենք նրան ընդունել։ Եթե մենք հավատքով ընդունենք, Աստված ինքը իրեն մեզ պիտի հայտնի։ Եթե բացես քու սրտի դուռը, Տեր Հիսուս Քրիստոս ուղղակիորեն հոգիով պիտի գա եւ բնակություն հաստատի այդ քո սրտի մեջ։ Եվ դու պիտի դառնաս Աստծո որդի, Աստծո զավակ, որ հավիտյանս հավիտենից Տիրոջ հետ պիտի բնակվես երկնքում եւ անշուշտ երկրի վրա։ Եվ այդ դեպքում է, որ պիտի դառնաս Աստծո որդի եւ գրված է, անոնք, որ զինքը ընդունեցին, միայն անոնց իշխանություն տրվեց Աստծո որդիներ կոչվելու։ Տեսնում ենք ինչքան կարևոր մի բան է հավատալը։ Հավատքով արդարացած լինելով միայն մենք կարող ենք Աստծո առջև կանգնել։ Այն օրը, երբ որ դատաստանը լինի, բոլորը պիտի պապանձվեն։ Մեկը չի կարողանալու ոչինչ խոսել, որովհետև Աստծո դատաստանը ահեղ է։ Դատավորը անկաշառ է, այնտեղ քեռի, հայր, բարեկամ, ծանոթ չկա։ Դատաստանը լինելու է արդարությամբ, որովհետև արդարությունը Քրիստոս ինքն է արդեն արդարություն եւ արդարությամբ է պիտի դատի, որովհետև հայրը գրված է, մեկը չի դատի, հապա ամբողջ դատաստանը տվեց որդուն, որովհետև որդին մարմնացյալ եկավ եւ իմ եւ բոլորիս համար ինքը խաչը բարձրացավ։ Հետևաբար ամբողջ դատաստանը նրան տվեց եւ մի անուն տրվեց, որ ամեն անունից վեր է, Տեր տերած եւ թագավոր թագավորած։ Եղբայրս քույրս, մենք հիմա այն օրերի մեջ ենք, որ ուղղակիորեն նշվում է Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Եվ ապագան գալիս է նոր տարին 2014 թվականը։ Իմ սրտի փափագն է ուղղակիորեն այս 2014 թվականը թող լինի քու ապաշխարության տարին, քու Աստված ճանաչության տարին,
որպեսի կյանք ունենաս։ Աստված մեզ 70-80 տարին չտվեց, որ մենք գանք այս աշխարհ ուտենք, խմենք եւ մեռնելով գնանք դեպի դժոխք, քավ լիցի։ Աստված ողորմած Աստված է։ Աստված այնքան սիրեց աշխարհը, մինչև իսկ իր միածին որդին տվեց, որպեսի ով որ հավատա, հավիտենական կյանք ունենա եւ չկորսվի։ Բոլորս գտնվում ենք այս շեմին։ Մենք չգիտենք վաղը մեր համար ինչ օր է պատրաստված։ Վաղը չգիտենք ինչ գալիք կա մեր գլխին։ Այսօր է Աստված ճանաչության օրը։ Սրտովդ հավատա, բերանովդ խոստովանի, որ Հիսուս Քրիստոս Տեր է, պիտի փրկվես։ Իմ սրտի փափագն է, որ այս տարին թող Աստծո հոգիով բոլորը մխիթարվեն։ Ընդունեն Տեր Հիսուս Քրիստոսը եւ պիտի փրկվեն։ Շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ։ Աստված բոլորիդ հետ, Տերը օրհնի բոլորիդ։ Ամեն։